Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ. Իրադրությունը Հայաստանի շուրջ զարգանում է խելահեղ արագությամբ. Սահմանադրության փոփոխություններ, միջազգային, միջպետական հարաբերություններ եւ մենք պարտավոր ենք մատները սպահել պուլսին ու հասկանալ, թե ինչ է կատարվում մեր երկրի հետ, ինչ վիճակում է մեր երկիրը. Եթերում երկրի վիճակը հաղորդաշարի հերթական հաղորդումն է, եւ մենք ունենք այսօր շատ հետաքրքիր հյուր։ Մեր հյուրն է Պարուհի Հայրիկյանը։ Բարև ձեզ, պարոն Հայրիկյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Միշտ պատրաստ։ Եվ ես ասեմ ձեզ, ըստ իս դուք այն քաղաքական գործիչներից եք, որոնք կարևորում են սահմանադրությունը, կարևորում են սահմանադրությունը այն առումով, որ համարում են սահմանադրությունը պետական կառավարման համակարգի հիմքը։ Եվ օրակարգ է նետվել մեկ հարց՝ սահմանադրության, ոչ թե փոփոխությունների, ոչ թե լրացումների, ոչ թե ինչ-որ հոդվածներ, կոսմետիկ փոփոխություններ, այլ ամբողջ սահմանադրության փոփոխության հարց։ Ինչ եք կարծում, այսօր ժամանակավրեպ չէ այդ հարցի օրակարգ նետելը, և սահմանադրությունը կարևորը մեկ արտահայտության շուրջ կառուցելը՝ իրողությունները հաշվի առնելով։ Իսկ մեր իրողությունը, մեղմ ասած, այնքան էլ հաշվի առնելու իրողություն չէ այդ իմաստով։ Եթե հայ իրականության մեջ կա փոքրի շատ հայտնի գործիչ, որ կարող է իրեն իրավունք վերապահել, քնից զարթնել եւ մի բան ասել, դա առավել ևս հատկապես Նիկոլ Փաշինյանը չէ։ Մենք բոլորս գիտենք, որ Նիկոլ Փաշինյանը իրեն հիմնավորապես դրսևորել է որպես անպատասխանատու, ստախոս, վախկոտ, երբեմն նաև կարող ենք ամենայն պատասխանատվությամբ ասել շահամոլ, որկրամոլ եւ այլն եւ այլն։ Շատ եմ ցավում, որ մեր ժողովրդի գլխավոր պատասխանատուի դիրքում վերջին տարիներին այդպիսի մարդ է հայտնվել, մանավանդ ահավորը ստախոսությունը, իսկ ծնողը Դավությունը նրա մոտ դրսևորվել են Լևոն Տեր-Պետրոսյանի նկատմամբ իր վերաբերմունքից։ Անգամ այդ դեպքերում, երբ քեզ համար, ինձ համար շատ հարցերում Լևոն Տեր-Պետրոսյանը ընդունելի չէ, բայց երբ նրա հոգեզավակ Նիկոլ Փաշինյանը նաև Լևոն Տեր-Պետրոսյանի դեմ, լավ, դա բաստոնենք, հաշվի չառավ Լևոն Տեր-Պետրոսյանի շատ հստակ առաջարկը սահմանադրության մասին։ Երբ Նիկոլ եկավ իշխանության, դրանից առաջ ինքն ասել էր, որ այս սահմանադրությունը գրված պատրաստված է Սերժի Հակով։ Իր իշխանության գալու պահին Լևոն Տեր-Պետրոսյանն ասաց. այդ սահմանադրությունը չեղարկիր, քանի որ ապօրինի սահմանադրություն է։ Այսինքն այն, ինչ 6 տարի հետո ասում են Նիկոլ Փաշինյանը, որ սա լեգիտիմ սահմանադրություն չէ, դրա համար փոխել է պետք, այդ բանը իրեն առաջարկել է Լևոն Տեր-Պետրոսյանը։ Ինքը լինելով ծնողադավ, իսկ դա փոքր բան չի, դա հիմքերի հիմքն է։ Ազգը կա, որովհետև մենք հիշում ենք մեր նախներին։ Եթե մենք մեր նախներին չհիշենք, մենք ազգ չենք։ Մենք մարդկային հավաքականություն կարող է լինենք, մի օր արևելահայ, մի օր սովետահայ, մի օր ռուսահայ, իսկ Նիկոլ Փաշինյանի մոտ ամենից դա շատ դա է ընդգծված, եւ հեղափոխականությունը ես երբ ցանկացած հեղափոխականության վերապահպանությամբ եմ մոտենում, դրա հիմքում ընկած է մի բան, որ դա նշանակում է մեր իր ծնողներից ու դու կարճ կապրես կամ չես ապրի։ Կարճ ապրելը չապրելուն հավասարազոր է, որովհետև դրանից առաջ որպես պատվիրան մեզ տրված է եւ մարդկությանն է տրված, իսկ մեր ժողովուրդը դա ժողովուրդը որպես հավաքականություն հայ ազգը 1700 տարուց ավելի որդեգրել է պատվիր ծնողներից, որ օրերդ երկար լինեն, որ գործերդ հաջող ընթանան, որ դու երջանիկ լինես։ Դա հիմքերի հիմքն է։ Նիկոլ Փաշինյանը դրան էլ է դեմ եւ դեմ է հետևողականորեն։ Դրա համար կրկնում եմ, շատ մարդ կարող է խոսել, ասենք վճռականորեն զարթնել քնից ու ասել, ես կարծում եմ, որ ճիշտ այն կլինի, որ մենք նոր սահմանադրություն ունենանք։ Մարդու իրավունքն է դա խոսելու, ասելու, բայց ոչ Նիկոլ Փաշինյանը։ Իսկ Նիկոլ Փաշինյանից ով որ ուրիշ մարդ ասի, ես իրենք ասեմ, գիտես, որդիս կամ հարազատս, չի կարելի նախների արած աշխատանքը ամբողջությամբ որակազրկված համարել։ Դու կարող ես ասել, որովհետև դա քո պատմությունն է, դու քո պատմության միջի բացասական բաները պիտի հանես, օրինակ սովետական միությունից դուրս գալուց հետո Հայաստանում Լենինի շատերի արձանները հանեցին, չէ՞, դա սրպագրում էր, բայց սովետի կառուցած ամեն ինչը չքանդեցին, որովհետև դա մեր ժողովուրդն էր կառուցել, բացասական բաները փոխում ես, բայց դրականը պիտի
խորացնես, ամրապնդես եւ դրա վրա առաջ գնաս։ Այսինքն Նիկոլի Արածը, այդ հայտարարությունը նախ եւ առաջ ծնողադավություն է։ Գիտեք, որպեսզի ես այնպես պատահական գնահատական տվող այն քաղաքագետների նման մեկը չլինեմ, ասեմ, ես այդ գործի վրա եղել եմ։ Ես ոչ թե համանդրությամբ հետաքրքրվել եմ, ոչ միայն առաջինն եմ անիրականալի թվող ժամանակներում իմ ազգային միացյալ կուսակցության իր գոյության 10-րդ տարում հոդվածների ժողովածույում 1976 թվականին, պատկերացնու՞մ եք, 50 տարի առաջ, 24 լեզուներով թարգմանվել է, աշխարհի տարբեր երկրներում տարածվել, Ազատություն ռադիոկանալներ սիստեմատիկաբար հաղորդում, դրանում գրել եմ, անկախության հանրաքվեից հետո առաջին գործերից մեկը պիտի լինի սահմանադիր ժողովի միջոցով սահմանադրության ընդունում։ Ուզում եմ ասեմ, այդ գործի մեջ անցյալում կամ շատ եմ խոսել կարևորության մասին, բայց ի վերջո գլխավորել եմ սահմանադրական բարեփոխումների իմ նախաձեռնությամբ ստեղծված 98 թվականին սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովը, եւ այն ժամանակ, չնայած ես Լևոն Տեր-Պետրոսյանին հրաշականներին համարում էի ոչ ճիշտ գործող մարդիկ, բայց ես ինձ իրավունք չվերապահեցի նույնիսկ այդ ուղղությամբ որևէ միտք թույլ տալ, աշխատանք է կատարված, մենք էլ ենք մասնակցել դրան, վերջում ես դուրս եմ եկել հանձնաժողովից հինշան բողոքի այն բանի դեմ, որ դա Լևոն Տեր-Պետրոսյանի համար գրվող սահմանադրություն է, որտեղ ինքը իրավունք էր ունենալու ցանկացած պահին իրեն հակառակող քաղաքական ուժերին անեացնել պարլամենտը ցերելու իրավունքի միջոցով, բայց ես թույլ չտվեցի, որ խոս գնա նոր սահմանադրություն ընդունելու մասին։ Հիմա սա, ես այն ժամանակ 3 տարվա սահմանադրությունը անթույլատրելի համարեցի ամբողջությամբ փոխել եւ ասեցի սխալ կետեր կան, դրանք պիտի ուղենք, իսկ սա արդեն 30 տարվա հայկական սահմանադրականության լավ կամ վատ, ավելի շատ վատ ցավոք ծրտի, բայց կատարված աշխատանքները զրոյացնելու կողմնակից է, կատարելով մեր ժողովրդի եւ մարդկության թշնամի, ալիևը մի փոքր ֆաշիստ է, մի փոքր Հիտլեր է, դրա պահանջը, որն էլ իր հերթին այդ պահանջը ստացել է Թուրքիայից։ Շատ հետաքրքրական խութեր կան, դրանց մասին կարելի է խոսել, բայց հիմա, քանի որ սահմանադրության մասին ենք խոսում, որ բոլորիս համար պիտի հազանգ լինի, դրա մասին խոսել է Ալիևը, Նիկոլ Փաշինյանը կատարում էր սահմանադրական բարեփոխումներ, որոնց ընթացքում ինքը դարձյալ կարող էր իր բոլոր հետին նկատառումները կյանքի կոչել։ Հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Եթե ինքը ուզում է Ալիևի պատվերը կատարել, այդ դեպքում էլ կարող էր փորձել, բայց հանկարծ ինքը որոշեց, չէ, ես ոչ թե Հուլիոս Կեսարն եմ, չինեմ, ինչ-որ կարճ ու կոնկրետ մոլագար եմ, և այդ մոլագարով ինձնով պիտի սկսվի մարդկության պատմությունը։ Ինքը այն վտանգավոր կերպարներից է, որոնք իրապես գիժ լինելով նաև ինչ-որ դեպքերում հանդես է գալիս որպես իբր տրամաբանող մտահոգ մարդ, իսկ իսկ գժեր ավելի վտանգավոր են, քան 100%-անոց ակնհայտ հոգեկան հիվանդը, որովհետև այն, որ ասում են իրեն գրժի տեղ դրեց, վանքի հավերը կերավ, սա այդ կարգավիճակում է, որոշ դեպքերում ասում ենք ես աննորմալ ինչ է ասում, բայց իրականում ինքը ազգակործան գործերով է զբաղված, եւ երբ հասավ հիմնական օրենքին, նշանակում է ինքը փորձում է արդեն ձեռք մեկնել մեր պետության հիմքերին։ Ուրիշ մի դրվագ էլ կա, միանգամից եթե ուզենանք այս թեման փակել, ես արդեն եթերում հնչեցրել եմ, ժամանակին դիմել եմ նաև քաղաքական ուժերին, որ միասին անենք այդ գործը, որովհետև 10 քաղաքական ուժ համախմբված է այդ հարցի շուրջ, որ ցույց է տրվել Հայաստանում կոռուպցիոն լուրջ հանցագործություն Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, գործը տրվել է դատախազին, դատախազը չի ասել հանցակազմ չկա, օրինակ երբ Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության եւ ես դատախազությանը ներկայացրեցի Սերժ Սարգսյանի կողմից իմ նախագիծը, բացարձակ ժողովրդավարության նախագիծը պարտակելու հանցավորության մասին հանրագիր, դատախազությունը ինձ պատասխանեց, այդտեղ հանցակազմ չկա, Սերժ Սարգսյանը եւ իր պատասխանատները Գագիկ Հարությունյան եւ այլ եւ այլ թաքցրել են դա, չեն դրել քննարկման, բայց հանցակազմ չկա, այսինքն դու չես ներկայացնում քրեական օրենսգրքի որևէ հոդված, այս դեպքում ու մերժեցին, այս դեպքում դատախազությունը ինձ չմերժեց, իդեպ ասեմ, որ դատախազությունը իրեն անմիջականորեն հաստատագրած նամակը պարտակել էր, բայց դրա պատճեն ես ուղարկել էի կառավարություն, կառավարությունը այն հույսով, որ դատախազությունը մի իրավական ելք կգտնի, կփակի գործը, կառավարությունը իրեն ստացած օրինակներ ուղարկել դատախազություն, դրանից հետո դատախազությունը ուսումնասիրում է եւ որոշում է, որ քննչական կոմիտեն դրան պիտի անդրադառնա, որտեղ հոդված առ հոդված նշված են հանցագործությունները, ուղարկում է քննչական կոմիտե,
հիմա քնչական կոմիտեին է երևի հանձնարարված Սպարտակել։ Դա վերաբերում է հետևյալին։ Արդեն երևի տեղյակ եք, որ հանձնաժողովի անդամներից մի քանիսն ասում են, որ մենք մեր նկատառումները սահմանադրական բարեփոխումների վերաբերյալ ինչ որ մասով ոչ ամբողջական հայեցակարգը, բայց մեր նկատառումները, մեր մոտեցումները ուղարկել էին կառավարություն, մեկ իրենք ուշացել են, մեկ իրենք խախտել են իրավական ակտը, բայց ուղարկել են։ Եվ մեզ համար անակնկալ էր, երբ կառավարությունից պատասխան ստացանք, որ բարեփոխումներ չենք անում, լրիվ ենք փոխելու սահմանադրությունը։ Բայց մինչ այդ, ես որ խոսեցի դատախազության ուղարկված գրության մասին եւ այլն, արդեն Նիկոլ Փաշինյանը մեղադրանքը դեռ պաշտոնապես չի ներկայացվել, ինքը դեռևս դատված չի, բայց ես կարող եմ ասել, որ ինքը թույլ է տվել շատ ծանր պետության ավտանգության ասպառնացող, Հայաստանի իրավականությունը դադարեցնող խախտումների շարք, նվազագույնը ինքը պետք է անփութության համար 2-5 տարի հոդվածով դատվի, իսկ ընդհանրապես, քանի որ խմբակային գործողությունը եւ կոռուպցիոն հոդվածների շարքում է, ինքը իր արդարադատության երկու նախարարները վերջին հանձնաժողովի անդամները ապօրինի աշխատավարձ ստանալու համար, իրենք ապօրինի աշխատավարձ ստանալու համար, իրավական ակտի ժամկետները խախտելու եւ այդ խախտման նկատմամբ վերահսկողություն չհաստատելու համար ամբողջ շարք է։ Շատ լուրջ պատասխանատվություն է սպասում, այնպես որ երբ Նիկոլ Փաշինյանը այդ բոլորը իմանալով հանդերձ ինչ որ հայտարարություններ է անում, ինձ թվում է դա ինքը իր ներքին վախերն է հաղթահարում։ Ուզում է ցույց տալ, թե ինքը այնքան է տիրապետում իրավիճակին, որ այդ ինչ որ ասում են, այդ բոլորը ոչինչ։ Մինչդեռ եթե ես պատասխան ստանամ պարլամենտական ուժերից եւ ոչ պարլամենտական ուժերից, որ դիմել եմ, որ եկեք միասին սա ներկայացնենք, ընդամենը կարծում եմ 1-2 շաբաթվա ընթացքում, բայց հետևողական պիտի լինի, այսինքն ոչ միայն 10 կուսակցություն, այլ 10-ի փոխարեն 30 քաղաքական ուժեր դատախազությունից պահանջում են հետևողական լինել իր գործերում, նաև գործողություններ են կատարում, նաև կառավարության դիմաց, ասում ենք, քո նկատմամբ քրեական գործ կա ծանր կոռուպցիոն, կոռուպցիոն հանցագործության, դիմում ենք միջազգային կառույցներին, չէ՞ որ Հայաստանը նաև օժանդակություն է ստանում լուրջ կոռուպցիայի դեմ պայքարի համար։ Այդ բոլորը իմի բերելով, մենք ոչ թե կխոսենք Նիկոլի հրաժարականի մասին, այլ կխոսենք Նիկոլը որ կալանավայրում հանգրվանի ժամանակավորապես, մինչև այդ գործը կավարտվի։ Ուզում եմ ասել, սահմանադրության հարցում Նիկոլը ոչ միայն անհետեցություններ եւ սխալ ուղեգից է որդեգրում, այլ արդեն ինքը հանցագործ է հենց սահմանադրության հետ կապված։ Դուք հիմա խոսում եք կոռուպցիայի մասին, պարոն Հայրիկյան, բայց ամենաբարձր մակարդակով հայտարարվել է, որ Հայաստանում կոռուպցիա չկա։ Հայաստանի քրեական օրենսգրքում կան հոդվածներ, ցանկ է, հոդվածների ցանկ, որոնք համարվում են կոռուպցիոն հանցագործություններ։ Կոռուպցիան հաղթահարված է։ Հասկանալի է, բայց քրեական օրենսգրքում եթե կա այդպիսի հոդվածներ, երբ որևէ երևույթ հաղթահարվում է, այսինքն դրա վտանգ այլևս չկա, քրեական օրենսգրքից այդ հոդվածները համարվում են ավերորդ։ Այդ հոդվածները կան, ուրեմն ինչ ապուշ, որ ապուշն էլ ինչ էր որ հայտարարի, քրեական օրենսգրքում կան այդ հոդվածները, նշանակում է կա վտանգ, որ դա կարող է լինել, իսկ մեզ մոտ ոչ թե ենթադրյալ, այլ ես ասում եմ, դատախազությունը ստացել է հանրագիր 10 կուսակցություններից, ուղարկել է քնչական կոմիտե, չգիտեմ ինչու չի ուղարկել հակակոռուպցիոն կոմիտե, եւ դատախազությունը հետամուտ չի եղել, ինչ եղավ մեր այդ ուղարկած գրությանը, ցա նույնպես հարց է, այսինքն մի երկու օր էլ պետք է գնալ շրջափակել դատախազությունն, ասել որ պատասխան տուր, ինչու չես հետամտել, դու ել ես անփութություն դրսևորում, դու ել միացար այդ կոռուպցիոն խմբին, չպետք է, սա չպետք է ներել։ Սա այն դեպքը չի, որ դու կարող ես ասել, դու դավաճանեցիր, ինքնասում ես, դուք եք դավաճանել, քանի որ իմ սպաներին լավ չեք կերակրել, օրինակի համար։ Սա որոշակի գործու է, դու ընդունել ես իրավական ակտ, որերով կարող եմ ասել, 20 թվականի փետրվարի 12-ին ընդունել ես որոշում, որ պետք է սահմանադրության մեջ բարեփոխումներ կատարվեն։ Մանրամասները չասեմ, այնտեղ հայտարարվել է հանձնաժողով։ Ստեղծվել է հանձնաժողով, հանձնաժողովը ստացել են հսկայական գումարներ, մոտ 300 միլիոն, հա, առնվազն եմ ասում 200 միլիոն դրամ։ Եվ հետո ժամկետը ավարտվել է, դու չես ասել, ինչի՞ չարեցիք գործը։ Այդ հավասարազորը նրան կրկնեմ, ուրիշ անգամ ասել եմ, բայց չի խանգարի։ Վարձում ես մի ընկերություն, գումար ես տալիս, որ ինքը պետք է 6 ամսվա ընթացքում քեզ համար տուն կառուցի։ Եթե ինքը այդ 6 ամսվա ընթացքում տունը չկառուցեց, ինքը պետք է քեզ տուգանք վճարի, ի վերջո ինքը պատասխանատու է։ 6 ամիս անցնում է, 6 ամիս դառնում է մի տարի, 2 տարի, ոչինչ չի անում, բայց դու շարունակում ես նրան անընդմեջ գումարներ տալ, որովհետև այստեղ հստակ է, այստեղ ամբողջական գործի համար չի տրվում, բայց երբ ասում է, օրինակ, համառ ասված տեղը լինի, ամսում պետք է լինի սահմանադրության նախագիծը, ուրեմն
ենթադրել, որ պետք է 9 ամսվա համար այսքան գումար տրվի։ Գործը չի արվել, դու շարունակում ես աշխատավարձներ տալ։ Հետո գործը փակում են 22 թվականին, երրորդ անգամ արդեն նոր ժամկետ են սահմանում, որը պետք է 2023 թվականի հունիսին արդեն լիներ, կառավարությանը պիտի դրվեր նախագիծը։ Դրանք հսկայական գումարներ են։ Հանձնաժողովից որևէ անդամ ստանում է մինչև 700,000 մաքուր աշխատավարձ։ Պատկերացրեք, երբ դա բազմապատկում ես տարվա ընթացքում 12-ով և հանձնաժողովի անդամների քանակով, միայն աշխատավարձները ինչ գումար են կազմում։ Օրենս գրքում նախատեսված է պետական պետության ծանր վնասներ պատճառելու դեպքում նախատեսվող պատիժը նույնիսկ ժամկետը կրկնապատկվում է։ Տվյալ դեպքում առավելագույն չափը 5-10 տարի է Նիկոլի և իր Թայֆայի համար, այն առաջատարների համար։ Իսկ եթե համարենք ամփոփություն, ապա այդ դեպքում 2-5 տարի։ Լավ, այդ հանձնաժողովը աշխատել է, ինչ-որ բան նախապատրաստել էր։ Իոաննիսյանը, որ խորհրդի անդամ էր, գիտեք չէ, վերջին տարբերակում արդեն ստեղծեցին խորհուրդ, որը պիտի վերահսկեր, ասին վարչապետը, կառավարությունը, արդարադատության նախարարությունը մասնագետներին գործ են տալիս, և իրենք հերիք չեն, որ վերահսկեն ժամկետով կամ այլ իրենց խորհրդականներով նաև, այլ մի հատ էլ խորհուրդ են ստեղծում։ Այդ խորհրդի անդամներից մեկը Իոաննիսյան, անցածոր ուղղակի ասեց, դե իրականում են գործ չեն կարել, հա զբաղվել ենք թղթերով, նայել ենք, քննարկել ենք, բայց գործ չեն կարել, որտեվ հստակ նշված է ինչ պետք է արվի և երբ պետք է դրվի կառավարությանը։ Եթե սա մենք անպատիժ թողնենք, արդեն Հայաստանի մասին կարելի է չխոսել, մեզ թուրքն ու ադրբեջանցի չեն կործանելու, պետությունները կործանվում են իրենց ներսում առկա ապականության հետևանքով նախ և առաջ։ Հայաստանը կա որպես ժողովրդավարական, ինքնիշխան, իրավական և սոցիալական պետություն։ Այդ ամենի մեջ ամենակարևորը իրավականն է, որովհետև ժողովրդավարության հիմքում մարդկանց իրավահավասարությունն է, իրավականությունը։ Ինքնիշխանության դեպքում տվյալ ազգի ինքնորոշման իրավունքն է, որը որոշ ապուշներ ինքնորոշումը շփոթում են անկախության հետ, բայց անկախությունը ինքնորոշում ծառի պտուղն է, հետևաբար ինքնորոշումը ավելի կարևոր է, քան ասեմ, որ սկզբնական շրջանում 87 թվականին, երբ մենք ազգային միացյալ կուսակցության ընդհատակից ուզում էինք դուրս բերելու բաց ճակատով աշխատել, այն ժամանակ սովետական միությունում ոչ մի այդպիսի կազմակերպություն չկար, մի տարի հետո Նավադորսկայան է ստեղծել Դեմոկրատիչեսկի Սայուզը Ռուսաստանում։ Մենք ուզում էինք կազմակերպությունը կոչել հայ անկախականների միավորում, այսինքն այստեղ միավորվում են բոլոր նրանք, ովքեր որ անկախության կողմնակից են, բայց քանի որ ժողովրդավարությունն էլ կարևոր համարեցինք, որոշեցինք ընտրել ինքնորոշում բառը, որը նաև ճանապարհն էր ցույց տալիս, համ ժողովրդավարական էր, համ էլ ազգային ինքնորոշում։ Ու տեսեք, այսօր Նիկոլ Փաշինյանը իր իսկ որոշումները հետևողականորեն խախտելով հանդերձ կամ դրանց հետևանքով Հայաստանը արդեն դարձրել է ոչ իրավական պետություն։ Եթե պետությունը իրավական չէ, վտանգված է իր ողջ համակարգը։ Պարոն Արիկյան, նայեք, շատ մի կարևոր արտահայտություն, իրավիճակը հաշվի առնելով գրել սահմանադրություն, առկա վիճակը հաշվի առնելով, մի չի ստացվում, որ մենք պերմանենտ պիտի այս լոգիկայով, եթե գնանք այս մտածողությամբ, պերմանենտ պիտի սահմանադրություն փոխենք, որովհետև իրավիճակը անընդհատ փոխվում է, ամիսը մեկ փոխվում է իրավիճակը։ Ընդհանրապես հայերենում շատ ճիշտ բան եք ասում, հայերենում կա պատեհապաշտ բառ, որը բացասական է ընկալվում։ Հիմա այսօրվա իրենց դիրքորոշումը մեր լեզվով բնութագրվում է որպես պատեհապաշտական մոտեցում։ Պատեհապաշտություն մանր-մունր հարցերում կարելի է, օրինակ, ինչ-որ պահի սխալ բան ես տեսնում, դրան հակառակվում ես, բայց սահմանադրությունը նրա համար է, որ այդ խապուսիկ երբեմն թելադրվող կամ պարտադրվող իրավիճակում դու ունենաս հիմնական կողմնորոշիչ, որ հանկարծ պահի ազդեցության տակ, պահին հանդես եկած ճնշումների պայմաններում կարողանաս քո դիրքերին ամուր կանգնած մնալ։ Շատ ճիշտ եք ասում, սա պահի թելադրանքով, բայց այդ պահի թելադրանքը ամեն մարդու չի վրա չի կարող ասել։ Կարևոր նաև թելադրողն է։ Դրա համար ասեցի, ամեն մարդու վրա չի, որ կարող է ազդել, բայց կան մարդիկ, որոնք ազդեցության ենթակա են, վախկոտ են, օրինակի համար, կամ սկզբունքներ չունեն, արժեքներ չունեն, կամ որկրամոլ են, կամ ընչակաղց են, կարող են կաշառվել։ Սահմանադրությունը հենց այն բանի համար է, որ այդ պատեհապաշտական մոտեցումների ենթակա մարդիկ ունենան
մի կետ որ ասեն, գիտեք, մեր համանդրությունն արգելում է։ Ամերիկայում շատ տարածված է, ինչ որ բան որ խոսում ես, օրինակ իրավապահների հետ դիտը։ Մենք ենք ասում, սա օրենք է։ Հենց այդ բառը արտաբերեց, նշանակում է խոսելու բան չկա, this is the law, վերջ։ Իսկ երբ համանդրության մասին է խոսքը, դա հիմնական օրենքն է։ Այո, շատ ճիշտ եք նկատում, որ սրանք ինչ որ հանգամանքների մեղմ եմ ասում առաջում, չնայած արդարացված է տվյալ պարագայում, ասել ամենախիստ խոսքերը, սրանք ամենա այդպես տրվող ուժերն են և ինչ-ինչ հանգամանքների թելադրանքով իրենք երկիրը սկսեցին տալ, իբրտե երկիրը պահելու համար նոյեմբերի 9-ը չէ՞ ստորագրեցին, բայց դա հենց երկիրը տալու միջտեր մեկ… Բայց 25,000 զինվորի չէին զոհաբերում… Հիմա տեսեք ինչ է գա, բայց 3 միլիոն են զոհաբերում, հասարակ բան է… Այո, 3 միլիոնին պահելու համար դու պիտի պատրաստ լինես նույնիսկ 2 միլիոն 900,000-ին դնել, վտանգ գիտակ, որ այդ 3 միլիոնը պահպանվի, որ մանավանդ այսպեսի բան կա, զինվորը նրա համար է, որ իր անձով պաշտպանի իր ժողովրդին, եւ հանկարծ այսպես կոչված ճակերտավոր գլխավոր հրամանատարն ասում է, գիտեք ինչ կա, այնտեղ սկզբից 10,000, հետո դարձրեց 30,000, զինվորների կյանքին վտանգ էր սպառում, դրա համար ես որոշեցի որոշեցիր Հայաստանը կործանել, սարսափելին այն է, որ նախորդներն էլ չէին պատրաստել այն որակը, որը մեզ մեր պատմական փորձառությունն էր թելադրում։ Սարդարապատ ունեցած ժողովուրդը, որ Երևանի մատույցներում կարողացել են վերջի պահին կանգնեցնել վտանգը, հերրավոր ինչ-որ, այսօրվա Հայաստանի սահմանների մասին նկատել եմ, հերրավոր ինչ-որ տարածքներում որոշում են ընդունում, որ Հայաստանը փրկելու համար պիտի 100,000 մարդու պատան դարձնենք։ Դու իբրտե զինվորի կյանքը էր փրկում, 100,000 մարդու դարձրիր պատան։ Պատանը ամենահավոր բանն է։ Եթե դա ես այսօր ասեի, չէի համարձակվի, զուսպ կլինեի, բայց քանի որ առաջին օրն եմ ասել, 20 թվականի նոյեմբերի 10-ին, ասել եմ Արցախը դարձավ պատան, ամենահավոր բանն է, որ կարելի էր այսօր անել։ Դրա համար այսօր համարձակվում եմ խոսել։ 2021 թվականին Ալիևը ելույթում պահանջեց Հայաստանից փոխել սահմանադրությունը։ Այն ինչից, որ վախենում է թուրքական աշխարը, իդեմս Ալիևի և Էրդողանի հայկական ռևանշիզմն է իրենց խոսքերով։ 2024 թվականին հայտարարվեց, որ Հայաստանը փոխում է սահմանադրությունը։ Ինչ-որ կապ այդտեղ տեսնում եք։ Չէ, Հայաստանը չի հայտարարել, ինչ-որ գիրժ, ինչ-որ քաղաքական լակոտ, ինչ որ հիմարություններ է դուրս տվել, ես Հայաստանը ինձ եմ համարում, ոչ թե դրանց։ Եթե ես դրանց Հայաստան համար էի, ապա հետո ինչ որ իշխանություն են կրում։ Իմ մորոք իշխանության են եղել Մոսկվայում, սկզբից Բրեժնևը, հետո Չերենկո, հետո Անդրոպով, հետո ինչ։ Նրանք շատ բան էին ասում։ Երբ ես միջազգային համաժողովի էի մասնակցում, այնտեղ ասացին, Հայաստանը որոշեց հրաժարվել ասոցացման պայմանագրից, ասել չթողեցի, որ բանախոսը դա նույնիսկ կոռեկտ չէր։ Սի Հայաստանը, չէ Սերժ Սարգսյանը։ Հա, բայց ձեր ղեկավարն ասի, մեր ղեկավարը մարդ է, դուք խոսում եք մարդու մասին, այդ մարդը սխալ որոշում է ընդունել, և դուք, եվրոպացիները, ինչու մոռացաք ձեր բանակցությունները, դուք Հայաստանի հետ բանակցությունները եք վարում, հետո ինչ-որ երկրի ղեկավարը մի տեղ մի բան ասեց, դեղ զգացին, կաշկանդվեցին, դուք պիտի շարունակեիք ձեր բանակցությունները, և բանակցությունների սեղանի մոտ հայերը պիտի ասեին, մենք հրաժարվում ենք ասոցացումից, բայց դուք լսեցիք, որ Պուտինի ճնշման տակ Սերժը, այսինքն այդպիսի բաներ էլ կան այս կյանքում։ Բարի, պարոն Այրիկյան, մնայք, ձեր երազած Հայաստանում պետք է իշխանությունները ներկայացնեն ժողովրդին։ Ավելին, ժողովրդը պետք է լինի իշխանության տերը, այո։ Այո, ազատ ընտրությունների միջոցով պետք է ներկայացնեն։ Հիմա աշխարհին ներկայացվել է, որ ազատ ընտրությունների, ազատ, արդար և այլ ընտրությունների միջոցով այս մարդիկ իշխանություն են։ Ժողովուրդը ոչ մի ձևով ցույց չի տալիս, որ իրենց չի վստահում դեռևս։ Ընտրությունից ընտրություն ընկած ժամանակամիջոցում ժողովուրդը ոչ մի ձևով ցույց չի տալիս, որ իրենց չի վստահում։ Այսինքն, եթե փողոցներում լինեն 20, 30, 40 հազար հայ մարդիկ, Հայաստանի քաղաքացիներ, ձեր ասածը տրամաբանական է, որ մենք չենք վստահում այդ հայտարարողին։ Դա ճիշտ զարգացում կլիներ, եթե մենք ունենայինք ժողովրդին ճիշտ կողմնորոշող քաղաքական ուժեր։ Ամբողջ խնդիրն այն է, որ երբ Հայաստանում, ես քանի որ այդ ժամանակներն եմ տեսել, Հայաստանում կար ԱՄԿ-ի-ը և կար կոմունիստական համակարգը, ներառյալ գրողների միություն, կոմպոզիտորների միություն, արտ միություն, կոմսոմոլ և այլն,
Ուրեմն այդ պայմաններում չնայած մենք թվում է թե քիչ ենք, չէ՞, բայց մեր գործը հեշտ էր։ Իսկապես շատ հեշտ էր։ Մենք երբ օրինակ 88 թվականին Եռագույնը պարզելու ցույց արեցինք, մարդիկ գիտեին, այս կողմում անկախականներն են, հայրենասերներն են, ազատ մարդիկ են, ովքեր որ դրան հակադրվում են, ուրեմն այն մյուս համակարգից է, բոլշևիկյան համակարգից։ Մեր նպատակներից մեկն էր ստեղծել բազմակուսակցական համակարգ։ Բայց բազմակուսակցական համակարգ մենք մտածում ենք ստեղծել մեր արժեքների հիման վրա, այսինքն ազատություն, ժողովրդավարություն, ազգային արժեքներ, միջազգային հարաբերությունների բարձր մակարդակ, միջազգային իրավունքի ներթափանցում Հայաստան։ Բայց երբ մենք հասնանք բազմակուսակցական համակարգին, պիտի հասնենք նաև մեր հաշվին, այսինքն ԱԻՄ-ը պիտի մաս-մաս տրվեր։ Նույնիսկ անմիջականորեն քրիստոնեա դեմոկրատականը ԱԻՄ-ի հաշվին ստեղծվեց, պահպանողականը ԱԻՄ-ի հաշվին, հետագայում հանրապետականը ԱԻՄ մենք տվեցինք, որը ԱԻՄ-ի հաշվին ստեղծվեցին, իսկ այն չէ, մյուսները ճանապարհ, մյուսները գիտեք, ճանապարհի ընթացքում ասպարեզ եկան, բայց անմիջականորեն ԱԻՄ-ից դուրս եկան այդ ուժերը։ Եվ հիմա արդեն այն վիճակը չունենք, որ ես եւ դուք որոշենք, որ ինչ որ բան ճիշտ է, ու մյուսները մտածեն, ասեն, այստեղ ազգայինն է, այստեղ ժողովրդավարականն է, այստեղ միջազգային հարաբերությունների բարձր մակարդակն է, այնտեղ բոլշևիկներն են։ Հիմա լիքը կուսակցություններ կան, որոնք թվում է, թե ծառայում են իրենց գաղափարներով կամ նույնիսկ գաղափարախոսության միջոր բարձր նպատակների, բայց չգիտես երբեմն ով ինչի է ծառայում։ Դրա համար ժողովրդին միանգամից ու մի ուղու բերելը դժվարանում է։ Չէ՞ որ մենք մեզ շատ լավ հայտնի է, որ կան նաև բիզնես կուսակցություններ։ Բնականաբար։ Հիմա այսինքն բիզնեսով ստեղծում են քաղաքական ուժ, որը պիտի ծառա իրենց։ Կամ քաղաքականություն ուժ են ստեղծում, քաղաքական ուժ են ստեղծում բիզնեսով զբաղվելու համար, քաղաքական բիզնեսով։ Այսինքն այսօր մեր քաղաքացիների վիճակը մի քիչ բան է, դժվար է, անկեղծ պիտի ասենք, մանավանդ որ Նիկոլը դա լավ փչացրեց։ Գիտեք, ես երբ Նիկոլն ասեց մերժիր Սերժին, ես ասացի ճիշտ է ասում, պետք է աջակցել։ Երբ ես էի ասում կամ այլ քաղաքական ուժեր ասում էին սահմանադրությունը սխալ է եւ այլ, չէր ստացվում, փորձեցինք ինչ որ միասին բան անել, չէր ստացվում, հետո Նիկոլը որոշեց առանձին, չէ՞։ Ես այն ժամանակ ասել եմ, ինչպես ուրիշներին ասում, սա ճիշտ է։ Չգիտես ինչի այդ պահին ինձ լսեցին, որովհետեւ կարոտ էին ու հետո լսում էին շատ հասարակ մի բան։ Նրանք չէին լսում Նիկոլը պիտի գա իշխանության, Նիկոլը իշխանության, ինչպես ասում են, մյութ չէր։ Բայց հետո երբ ասվեց, որ Նիկոլը, որ գրեց ճակատին դուխով, սա սրիկա է, այսինքն լավ, ինքը սրիկա չի, այսպեսի բան կարող է անել միայն սրիկան, սրիկաների խումբը, որ Հայաստանում ճակատին գրեն դուխով, չլսեցին, արդեն տարված էին բանին, ու Նիկոլը վերջին բանն էր, որ այդ հավատացող լավատեսոր են տրամադրված նաև վճռական մարդիկ, շատերը ասում են, հիմա ինձ մեղադրում են, ասում են, դու եթե չասեիր, որ պետք է աջակցել, ասում լսեք, ես ասել եմ պետք է աջակցել մերժիր Սերժին, որովհետև Սերժը կեղծ սահմանադրություն պարտադրեց մեզ, բայց հետո ես ձեզ բոլորին զգուշացրել եմ, նույնիսկ որպեսզի լրսելի լինի, ասել եմ, այդ դուխովի փոխարեն գրի դեբիլ, այսինքն դա քաղաքական գործի համար բայելուչ բան չէր, երբ հարյուրավոր մարդիկ գրում են դուխով անունով գլխարկներ, դու ասում ես բոլորը դեբիլ եք, ես պիտի ինձ այդ բան թույլ չտայի, բայց սուր ասացի, որ տպավորվի, դա տպավորվելը հիշում են։ Ուրեմն ինչու ժողովուրդը մի ամուր դուրս չի գալիս, որովհետև քաղաքական ուժերը խանգարում են, անկեղծ ասեմ։ Կոնկրետ ո՞ր քաղաքական ուժերը։ Այն բոլոր ուժերը, որոնք այսօր երեք Նիկոլին դեմ էին, հետո ստացին Նիկոլի հետ աշխատել, մարդիկ մտածում են, ի վերջո չէ՞ որ էլի մտածող կա, այն ուժերը, որ պարլամենտում են ու օրինակի համար լսում են, որ ես խոսել եմ Ռոբերտ Քոչարյանի հետ, խոսել եմ դաշնակցականների հետ, գրություններն ուղարկել եմ, ասում եմ պարլամենտում հնչեցրեք, որ կոռուպցիոն հնցագործություն է կատարվում, իրենք չեն հնչեցնում, մարդիկ էլ լսում են, ասում են, ի վերջո դաշնակցությունը 100 տարվա կուսակցության, ինչի՞ չեն անում Հայրիկյանի ասածը, երևի ինչ որ բան են չի։ Այստեղ ինչ է ստացվում։ Այստեղ ստացվում է, որ Նիկոլը շահում է, Նիկոլը շահում է, կամ թե ին մասը կարող են չլսել, դա իրանց իրավունքն է, եւ Նիկոլը շահում է մեկ, կամ երկրորդ տարբերակ կա։ Չէ, երկրորդ տարբերակը, իսկ ինչ են նույնիսկ երկրորդ չանում, որ Նիկոլը շահի։ Նույնիսկ երկրորդ չի, առաջի տարբերակն այն է, որ կարևորագույն հարցերի շուրջ համախմբվեն։ Տեսեք, երբ ես խոսեցի 87 թվականին ԱԻՄ-ի ստեղծման մասին անկախություն թերթով, մենք առաջին պահին 5 հոգի էինք։ Մեր դիմաց հսկա զանգված էր մանավանդ հետո Ղարաբաղ կոմիտե ՀՇ-ը, բայց մենք կարողացանք ՀՇ-ին կամաց-կամաց վերել դեպի անկախություն, որովհետև ազատ մարդիկ էին։ Ու իրադրությունը բերեց հայ ժողովրդին դեպի անկախություն։ Չէ, իրադրությունը չբերեց, որովհետև երբ Հայաստանում Եռագույնը ինձ ծածանում, Սովետական Միության Հանրապետություններից ոչ մեկում այդ բանը չկար։ Իհարկե։ Ուրեմն
Այսինքն Հայաստանի իրադրությունը բերեց երագույն ծախսը։ Աշխատանքը։ Իհարկե։ Մարդկանց հիշողությունը, մարդկանց որոնումները, շատ մարդիկ մեզ որ սկզբից դեմ էին արտահայտվում, հետո կան միաթա։ Լուսաոքի Մովսես Գորգիսյան։ Մովսես Գորգիսյան դեմեցություն էր այդ առանձին մի երևույթ է։ Բայց տեսեք, նույն ժամանակ Կոմսոմոլը, որ մենք երբեմն այն ժամանակ որևէ մեկի ասելու համար, որ դու կոմունիստական խամաչիկ ես, ասում էին Կոմսոմոլ, ամբողջ Կոմսոմոլը իր անունը փոխեց, դարձավ Հայաստանի երիտասարդական կազմակերպություն և միացան ԱԻՄ-ին։ Բայց դրա պատճառն էր, որ մենք դեռ բազմակուսակցական համակարգը չէինք ստեղծել ու մարդկանց հեշտ էր։ Այստեղ բոլշևիկյան համակարգն է, այստեղ անկախականներն են, ազգայինն է։ Բայց հիմա այդ վիճակը չի, դրա համար այսօր բավական լուրջ աշխատանք է պահանջվում, որ գոնե բարձր արժեքների շուրջ, լավ, մեր երեխաների հանդեպ սիրո գաղափարի շուրջ մենք համախմբենք։ Հիմա ես դրա վրա դեռ հույս ես դրած, փորձում եմ ես սահմանադրական բանը դիմել եմ, տեսեք, գրավոր փաստաթղթերը հրապարակելուց բացի, որոշ քաղաքական ուժերի գրավոր ենք տվել անմիջականորեն, որ ժամանակ են խնդրել, որ քննարկեն, անուններ չտան, որ որևէ մեկ իրեն վատ չզգա, բայց իրենց հայրենասեր, նվիրված, հականի կողմական հայտարարող ուժերը դեռ չեն պատասխանել։ Սին այն փաստաթղթին, որ ընդհանեն ասում ես, դատախազությունը գործը սկսել է, գնացքը շարժվել է, պետք է դրան թիկունք կանգնել։ Ու չկան։ Ինչ անես, մեղադրես, ասում ես, ուրեմն ես է մեր ազգի մակարդակը։ Այսպես առերևույթ այսօր երևացող ուժերից երկուսի երեքի անուն դուք տվեցիք, որոնք պարլամենտում են, այսպես կոչված պարլամենական ընդդիմություն։ Ընդդիմությունն են հասկացանք, որպես սահմանադրական, այսպես դրույթները հաշվի առնելով ընդդիմություն հասկացանք, պարլամենտում են, բայց ինչի չեն կոնկրետ քայլեր անում, այստեղ դուք ասեցիք, չեն լսում Հայրիկյանին, տարբերակ մեկ, տվյալ դեպքում ինձ պիտի չլսեին, պիտի փաստաթղթին արձագանքեին, Հայրիկյանի ներկայացրած փաստաթղթին չեն արձագանքում, տարբերակ մեկ, որ համաձայն չեն, տարբերակ երկու, համագործակցում են իշխանությունների հետ։ Ամենայն հավանականությամբ երրորդ բանն էլ կա։ Տարբերակ 3. Երրորդ ինքնակայացման մարմաջը։ Օրինակ, երբ ես առաջին փուլում աշխատանքները սկսել եմ, բավական լուրջ խումբ է ստեղծել ընդհատակյա, 26 հոկյանոց ընդհատակյա խումբը, դա շատ մեծ բան է սովետի տարիներին։ Երբ իմացանք կազգային միացյալ կուսակցություն, մեր համար խնդիր չկար, զգացինք, որ մեզնից բարձր մի բան կա, որակյալ մի բան կա, ճանապարհ անցած մարդկանց խումբը, նրանք արդեն թերթ էին հրատարակել, միացանք իրենց։ Նույն բանը կատարվեց Հայաստանում 87 թվականին, հանկարծակի ընդամենը մի քանի ամսվա ընթացքում 18,500 հոգի քարտերով էր, դրա համար բառացի հիշում եմ, միացան ԱԻՄ-ին։ Հիմա մենք որ խոսում ենք մեր այս տարտամ վիճակի մասին, բավական հոգեբանական խնդիրներ էլ կան, բայց կա նաև գործոն, իշխանատենչությունը թույլ չի տալիս հայրենիքի մասին մտածել։ Անգամ այն, երբ դու ասում ես հայրենիքի համար ես պետք է գամ իշխանության, անգամ դա խանգարում է, որտեղ մյուսն էլ ասում հայրենիքի համար ես պետք է գամ իշխանության, ակամա իշխանության դեմ կռվելուց բացի իրար դեմ են կռվում, գուցե առանց հայտարարելու, բայց երբ դու ասում ես պետք է իշխանության բերեմ իրական տիրոջը, ինչին ես այդ շեշտադրումն եմ, չէ՞ կատարում, սահմանադրությամբ զբաղվենք, այդ դեպքում դուք բոլորդ միասին, մենք բոլորս միասին աշխատում ենք քաղաքացու համար։ Գիտեք, մի երկրում, որտեղ 10 տարուց ավելի է հնչում է բացարձակ ժողովրդավարության նախագիծ անունը եւ քաղաքական ուժերը չեն ասում, ոչ միայն ուսումնասիրենք, միանանք, որտեղ ուսումնասիրողներից ոչ մեկը չի կարողացել առարկել։ Մի ինձ համար էլ աներևակայելի, ես չէի պատկերացնում, այդքան լուրջ բան է կատարվում, եւ որպես մի բան ներբերանք ասեմ, որ դա իմը չի, ես դա համադրել գիտության տարբեր ճյուղերից վերցնելով իրավունքի հետ կապված երևույթներ համատեղել եմ, օրինակ տնտեսական իրավունքից բաժնետիրական, բաց բաժնետիրական ընկերությունների տարեկան ժողովների քվեարկության կարգը, այսինքն պարլամենտական ոչ թե մի ձայնով է քվեարկում, այլ քվեարկում է իր ստացած ձայների քանակով, եւ այլն, կամ քաղաքացիական իրավունքից ձայներ փոխանցելու ձայնը։ Ես մտածում եմ, եթե ես չլինեի դա ստեղծած մարդը, եւ ինչ որ մեկը, ոչ թե Հայաստանի անկախության պայքարի առաջնորդը, միջազգայինորեն մեծ ճանաչում ունեցած, ժամանակին նույնիսկ սովետական միության ժողովրդավարական շարժումների կոորդինացիոն կենտրոնի նախագահ ընտրված մարդը, այլ որևէ մեկը, ասեր, ես գտել եմ բացարձակ ժողովրդավարության բանաձև, անպայման կգնայիք, ասեր, հետ ինչ եմ հատուր ծանոթանամ։ Իսկ Հայաստանում տվել ես, քննարկել են, լսել են, օրինակ ժառանգություն կուսակցությունը, հատուկ ընդգնդրություն կազմակերպես, ՀՀՇ-ն, խոսքս 10-15 տարի առաջվա մասն է, լսեցին, առարկություն չեղավ, հարցեր եղան, բայց չէին կարող առարկել։ Սերժ Սարգսյան ինչի պարտակեց,
Ուդեմ տեսան, որ սրա դեմ խոսել հնարավոր չէ, իսկապես քաղաքացին դառնում է երկրի տերը։ Իսկ երբ քաղաքացին դառնում է երկրի տերը, ամեն ինչ իր տեղն է գալիս։ Գաղութին պետք է, որ քաղաքացին երկրի տերը։ Սպես գաղութատերերի սպասավորներին պետք չի, բայց գաղութի կարգավիճակում գտնվողին առավել եւս պետք է, որ ինքը ազատագրվի այդ վիճակից։ Տեսեք, պարոն Արիկյան, հարցից հարց է, ասես, ասած դուք անընդհատ նշում եք պատմություն, որ դուք Միացյալ ազգային կուսակցություն 50 տարի առաջ, 60 տարի առաջ, չէ՞, մի քիչ աներևակայել է, չէ՞, որ կենթանի մարդը ասում է 60 տարի առաջ։ Այո, աներևակայել է, այդքան էլ աներևակայել է։ 60 տարի առաջ, որ դուք չեք կարող օտալ մեկի անուն, ով 60 տարի առաջ, լավ, 60 տարի չի ճիշտ ասում։ Դե արդեն պատմության գրում եք մարդիկ, հիմա դուք եք մնացել մենակ։ 56 տարի առաջ, ես էլ դա եմ ասում, հենց որ 56 տարի առաջ դարձածելնի ազգային ազատագրական պայքարի հիմնական դեմքը։ Հիմա ի՞նչ բան չկա։ Մենք եկեք հաշվի առնենք իրողությունները։ Դա պատմություն է, մենք հարգում ենք մեր պատմությունը, հաշվի առնենք ներկա իրողությունը։ Մեր այս սահմանադրության օրակարգը, կեղծ օրակարգը իմ գնահատմամբ, որ մցրել են դաշտ, բաց են թողել դաշտ, արդյոք սպառնում է մեր պետականությանը, մեր անկախությանը, մեր այս ամեն ինչին, ինչ որ հասել ենք արյան գնով եւ ինչ որ այսպես հեշտությամբ տալիս ենք։ Ուրեմն Նիկոլի մծրածը շատ ճիշտ է ասում, դա կեղծ օրակարգ է, որովհետեւ Նիկոլի նախնական մծրածը եղել է այլ բան։ Եթե այդ այլ բանը եղել է, պետք է այդ այլ բանը եզրափակվեր։ Հետո նոր ասեմ, դա մենք էլ ինչ այլ բանա, որ չին դու։ Եվ չարթարացներ իրեն։ Հետո նոր մտածեինք այլ բանի մասին։ Ուրեմն իսկապես Նիկոլի ամեն քայլ, ինչպես նաև այդ որ քիչ առաջ ասացիք, ժողովրդավարաբան ընտրածը, չէ՞, եթե մենք համախմբված լինեինք, գոնե սկզբունքների շուրջ երբեմն հանդիպեինք քաղաքական ուժերով, ասենք, եկեք քննարկում ենք այս հարցը։ Կարող ենք Հայաստանի ընտրությունները համարել ժողովրդավարական։ Այսինքն իրապես։ Եվ այնտեղ մեկն ու մեկը կվերցներ կառավարության ծրագիրը, 20 թվականի առաջին ծրագիրը, որտեղ ասված է. այս ընտրական օրենսգրքով արդար ընտրություններ իրականացնել հնարավոր չէ։ Դա Նիկոլենց խոսքն է, ասում ենք, այս խոսքերը գրված են ի սկզբանե։ Հիմա դուք ասում եք, որ բայց փոխել են ընտրական հանձնաժողովի նախագահին, ինչի՞։ Չէ, նախագահի մասին չէ, ընտրական օրենսգրքի մասին, համակարգի մասին է խոսքը։ Փոխվել է։ Չէ, այն ժամանակ Մուկուչյանը չի եղել։ Հիմա չի, բայց ընտրության ժամանակ Մուկուչյանն էր, եթե այդպես ուզում եք գնալ տեխնիկական կողմին։ Այսինքն Մուկուչյանի օրոք դուք արդար ընտրություն արեցիք տղեր։ Չէ, դրա համար փոխեցին։ Երբ որ դուք առանձին ասեք, ես առանձին ասեմ, դա չի անցնի, բայց երբ մենք համախմբված եւ ընդդիմադիր քաղաքական ուժեր, իրար չհարգող, իրար չսիրող ուժեր, հասկանում եք, իմիգանք, այստեղ կռիվել կա, չէ՞, Եվրոպամետ, Ռուսամետ, զարմանում եմ, հիմա դեռ Հայաստանում Ռուսամետ իդիոտներ կան։ Այսքանը տեսնելուց հետո դեռ ռուսա, ասում եմ, մենք Ռուսամետ ենք։ Բարեբախտաբար շատ եք քչացել իրենց թիվը, բայց ապշելու բան էլ, այսինքն պիտի ասի, ես հոգեկան հիվանդ եմ։ Դեռ ռուսը հասարակ մի բան ուներ անելու, ապահովել արցախցիների անվտանգությունը, որ կռվելու հարց չկար, ուղղակի պիտի իր հեղինակությունը օգտագործեր։ Դրանից հետո դու ո՞նց կարող ես արգելում է, որ մյուսները մասնակցեն, ասում ես կանեմ, նաև Նիկոլու միջից որ։ Բայց միջազգային մանդատ էր ուզում։ Բայց չի անում, այդ միջազգային մանդատ ունի, չունի, թող չստորագրեր, թող չխառնվեր այդ գործերին։ Դե միջազգային մանդատ չտվեցին այդ արևմուտքը, դրան այդ սրիկա արևմուտքը, ախ այդ սրիկաները։ Ուրեմն տեսեք, արևմուտքում Ադրբեջանին զրկում են Եվրախորհրդին մասնակցելու իրավունքը, չէ՞, դա այդ այն սրիկա արևմուտքն է։ Սրանք գիշերցերեք գրկախառնվում են, ասում են, լավ արեցիր, Արցախի հարցն էլ ուզեցիր։ Իրենք արել են ու գցում են, ասում են, դե Հայաստանը ճանաչեց։ Հայաստանում էլ ժողովուրդը, որ հանդուրժում է, այն պահին, երբ որ Նիկոլ Փաշինյանը դադարեց Արցախի վերաբերյալ խոսելիս օգտագործել Արցախի ինքնորոշման իրավունքը, իսկ ինքնորոշումը որոշ սակավամիտների կարծիքով նշանակում է անկախություն, բայց Արցախը ժամանակին իր շարժումը սկսել է, իր ինքնորոշման շարժումը, էլի մեր ազդեցության տակեցը, միացում նշանաբանով, այնպես որ ինքնորոշումը սարսափելի չէ։ 89 թվականի դեկտեմբերի 1-ի որոշումը չի չեղարկվել, եւ դա Լևոնենք, ճիշտ է, չեր չեղարկվել, բայց Լևոնենք խանգարեցին, երբ նախագահական ընտրություններին թույլ չտվեցին, որ Արցախին մասնակցի, առաջին կեղտոտ քայլը Լևոնը այդտեղ արեց։ Դրանից առաջ, դա երկրորդն էր, դրանից առաջ անկախության հանրաքվեին թույլ չտվեց, որ Արցախիներ մասնակցի։ Այդ բոլորը դավադրություն է, ԿԳԲ-ն հերուն է տեսնում, ի տարբերություն մեր դեղնակտուց գործակալիքների, գործակալը չեն, գործակալիք, պուչուր։ ԿԳԲ-ն տեսնում է ինչ անում, ասում է, գիտեք, երբ 91 թվականին ոմանց սիրելի Լևոն Տեր-Պետրոսյանն ասեց, ես ծրագիր չունեմ,
ցանկացած գրագետմար պիտի ասեր, ծրագիր չի ունենում միայն գործակալը։ Ծրագիր չունենալն էլ է ծրագիր, ախր պարոն Արիկյան։ Ծրագիր չունենում միայն գործակալը, ում պիտի հետո ասեն, թե ինչ անի։ Իսկ արքին մարդ ասում է, ես ունեմ ծրագիր։ Չի ասում, դա պարտադիր է, բայց իր ձերը սրանք են։ Ինչևէ, հիմա գալով այսօրվա այս իրավիճակում ընդհանուր եզրեր չգտնելու բանին, մեծ մասերի մոտ դա կապված է սեփական հավակնությունների հետ։ Մենք պիտի կարողանանք այս փուլի համար ասել, որ սահմանադրության հարցը լուծենք, դա թվում է, թե երկար հարց է, չէ՞, բայց իրականում ամենակարճ հարցն է։ Եթե 6 տարի առաջ մեր այդ կոչին սահմանադրության ուղղությամբ աշխատելու միանային մարդիկ և բացարձակ ժողովրդավարության նախագիծն էլ կար, շատ բան այլ կերպ կլիներ, բայց մարդիկ ասին, չէ, պետք է Նիկոլին գցենք, հետո գանք իշխանության։ Ձև է, ոչ դրան դեմ չեմ, բայց իշխանության գալու ծրագիր, ասենք Նիկոլին, ուրեմն սովետին մենք չի իշխանության, սովետին մենք հետո որ քաղաքական ուժն է ներկայացրել ծրագիրը։ Հենց դա է, որ ես ասում եմ, որ մենք դրա վրա չպետք է ծառայենք։ Առնվազն մեկ քաղաքական ուժ կա, որ ներկայացրել է ծրագիր իշխանապողությունից հետո, ինչ անել։ Դե լավ, ամեն ինչ մեզ մի վերագրեք, սիրուն չէ էլի, ուրիշներ էլ կա, որ ինչ որ վերագրում։ Ձեզ մեր մասին եք ասում։ Որտե՞ղ մենք ասում ենք հստակ, պետք է։ Ես ազգային ժողովրդական բևեռին նկատին էի կոնկրետ։ Ինքն էլ ունի, հա, ինքն էլ է խոսում, բայց այն ժամանակ պարլամենտական ուժերն էլ համախմբեցին, ասեն Նիկոլին գցենք, ստեղծենք ժամանակավոր կառավարություն։ Բայց դու ազգային Մանուկյանը ստեղծում էր, որ այդ պարլամենտական ուժերը նույն տիրոջն են ծառայում, ասեն Մոսկվային։ Բառացիորեն չեմ կարող, ստացվում է, որ նույն տիրոջն են ծառայում, ստացվում է, բայց ես հիմքեր չունեմ այդպես մինչև վերջացնելու, որտեղ կարող է այլ նկատառումներ կան, օրինակ ասեն, եթե մենք խոսենք այս սահմանադրության նախագծի մասին, Հայրիկյանի բանն ենք ավելացնում, ես էլ ինչքան էլ ասում եմ, որ տղերք ինձ իշխանություն պետք է, ինձ հիմա պետք է մի կարգին երկրի ղեկավար, որին մի քանի խորհուրդներ տամ անվտանգային հարցերը լուծելու համար շատ արագ, և որոշ բաներ, որտեղ մեծ փորձառություն ունեմ, բայց եթե լինի հերթական մեծամիտը, ու ասի, չէ, ես գիտեմ ինչ պիտի անենք, դու գիտեք, չէ, որ Արցախում Բաքվի ժամանակ ես իրեն տվել եմ բացարձակ ժողովրդավարության նախագիծ, ասել եմ, լսի, միաց ծանոթացի, հետո կխոսենք, ծանոթացա, ու ասում, ինչի անալի բան, ասում, եթե սա Արցախում կիրառենք, ամբողջ երկրագնդի վրա Արցախը կլինի ամենալուսավոր կետը ժողովրդավարության իմաստով, ու դա շատ ավելի մեծ կիրառվեց, չէ, իսկ ինչի, որովհետև դերերը ինչ թե ինչ բարձ չի, որ պարզվում է, որ երբեմն ամենահասարակ բաները շատ բարդ են, երբ որևէ մեկը ունի կախվածություն, օրինակ բանակի ստեղծման հարցը, Լևոնը մոտավորապես 2 տարի հետաձգեց, ինչի համար, իրենք ասում էին, մեր պաշտպանվածությունը անպաշտպանվածության մեջ է, դու գիտեք, որ ԱԻՄ-ը փակել են ուզել նույնիսկ 91 թվականին պարլամենտը նիստ արեց, որ ԱԻՄ-ը փակի, բայց ժողովուրդը շրջապատեց, վերջում այդ նիստի բանը փոխեցին, որ իբր նախազգուշացնում են, մենք թույլ չենք տալիս, որ հայ երիտասարդները գնան սովետական բանակ, հարավոր մարդիկ կալանավորված էին, նրանց էլ դատարաններից ազատում էինք, ուղղակի բանով, հավաքականորեն գնալով, առանց ուժի կիրառման, բայց բարոյական ճնշում էր դա ավելի շատ, իրենք էլ որոշեցին ԱԻՄ-ը փակել, անունը դնելով մի դրվակ, որ մենք կոնկուրսի քաղաքային շենքն էինք վերցրել, ես այնտեղ հիմնավոր բաներ էի ասում, ասում ես, հա կոնկուրսից ենք վերցրել, ոչ թե պետությունից, կոնկուրսը ինձ պարտք է, որովհետև կոնկուրսի մեղքով ընդունված է, իրենք ներողություն են խնդրել, ես 20 տարի բռնադատված եմ եղել, որպես փոխհատուցում վերցնում եմ ԱԻՄ-ի համար, բայց հետո մենք վերցրինք, մեզ տվեցին կոմսոմոլը, տվեց իր շենքերը, այն էլ էլի դավադրություն, ԿԳԲ-ն մեզ համոզեց, որ Լևոնի միջոցով տանք ամերիկյան դեսպանությանը, հետո ամերիկյան դեսպանությունը տեղափոխվեց, որ մենք ասենք, մերը ձերը չի։ Պարոն Արիկյան, քանի որ անկա դուք պատմությունից եք խոսում, մեր ներկան էլ պատմության, մեր պատմության դրսևորումն է։ Հիմա մի շատ հետաքրքիր հարց։ Լավ, դուք ասացիք ԱԺԲ-ի մասին, չէ՞, ներողություն, ԱԺԲ-ի մասին։ Լավ, անցել ենք այդ հարցը։ Հայոց պատմություն թե Հայաստանի պատմություն, քանի որ դուք անդադ պատմությունից եք գալիս 50 տարի, 60 տարի։ Գիտեք, ինձ համար այնքան դժվար է ասել, որ այն խորենացին ախմախ էր գրում էր Հայոց պատմություն, դժվար է, չեմ կարող այդպես։ Բայց նայեք, չեմ կարող այդպեսի բան ասել, ով որ այդպեսի բան ասել է, ուրեմն այն սրիկաներից է, որ կարող է խորենացու մասին վատ բան ասել, կա Հայոց պատմություն, դա ներդրվում է դպրոց, և արդեն մտածում են մցնել Հայոց պատմությունը, հանել, մցնել Հայաստանի պատմությունը։ Դուք կարող եք, ասեմ, հանդիպել տասնյակ քաղաքագետների հետ, դա էլ փեշակ է, ու նրանք ձեզ կասեմ, որ դա լավ չի, դա վատ է, եւ այլ եւ այլ, ինչ պետք է, որ ես էլ ասեմ, ինձ համար ազգային արժեքային համակարգը տանք չեք տեսնում, չէ, ոչ մի, ես սրանք են անում, սրանց մասին խոսելն ավելորդ է, սրանք վերիզվար վտանգ են,
Այսինքն ինչ որ սրանք անում են, դա նույնիսկ այնքան համոզված են, որ վատն է, որ քննարկման անգամ ենթակա չի։ Նացիստական Գերմանիայի ղեկավարներից մեկը Գեբելսը, որը Հիտլերի հետ շատ մտերիմ էր, ինչ էր ասում։ Բայց նա ինձ համար հեղինակություն չի։ Հեղինակություն չի, բայց խելոք բան է ասում։ Հա, ասում։ Կարո՞ղ ասեմ եկել ասել։ Ասում է, խլեք պատմությունը ժողովրդից, մի սերունդ հետո դադարի գոյություն ունենալ։ Հա, առանց Գեբելսի էլ ես գիտեմ, որ ասում է, տեսեք, պատվիր ծնողներիդ, որ օրերդ երկար լինեն։ Մի պատվիր ծնողներիդ, այսինքն մի պատվիր պատմությունդ անցյալը, ուրեմն օրերդ կարճ կլինեն։ Ես հիշում եմ մեր հանդիպման սկզբում ասացի, խելոք մտքեր Աստվածաշնչում ասված են, այնպես որ ես նախընտրում եմ Աստվածաշնչը ցիտել, բայց քանի որ խոս գնաց ապագայի մասին, ես այստեղ շատ կարևոր եմ համարում, որ տեսեք, դուք ԱԺԲ-ն ընդվեցիք, ԱԺԲ-ին էլ տվել ենք մեր ուղերձը, բայց արձագանք չկա, խոսել եմ, այնտեղ ահագին ընկերներ ունենք, ահագին մարդիկ, ես տեսնում եմ, չէ՞ որ շատ ված եք, որ չի լինելու։ Չէ, չէ, ես ԱԺԲ-ի փաստաբանը չեմ, կներեք։ Չէ, դուք որ ասում եք, ինչու չի կայանում, օրինակ 10 կուսակցությունների հետ համաձայնություն կայացել է։ Եթե դաշնակցությունը չի պատասխանում, եթե գաղտնիք չի, որոնք են այդ 10 կուսակցությունները, 1-2-ի անունը։ Գրանցված կուսակցություններ են։ Գրանցված կուսակցություններ են։ Լսել եք Անդրեաս Ղուկասյանի անունը։ Լսել եմ։ Արթուր Բալոյանի անունը լսել եք։ Արթուր Բալոյան։ Ճիշտ ասած չեմ լսել։ Էս մեկը չի ստորագրել, բայց համաձայնություն տվել է մեր ընդհանուր հանդիպման ժամանակ Սուրեն Սուրենյանց։ Հին պատգամավորներից, որ գիշեք նախկինում պատգամավոր եղած մարդկանցից, կանաշները, այո, ուզում եմ ասել, այդ հարցը մենք քննարկել ենք, ստեղծել ենք սահմանադրական բարեփոխումների հանրային խորհուրդ, եւ նրանք ինձ լիազորել են, որ ես այդ գործին ընթացք տամ։ Հիմա տեսեք, եթե գաղափարապես մոտ մարդիկ կան, հոգեբանորեն շատ հարցերում ընդհանրական, նաեւ հոգեբանական, նրանք պիտի վտանգի պայմաններում շատ արագ արձագանքեն։ Այո, Գեղիշե Պետրոսյանի հետ խոսել եմ, տվել է մարդու անուն, այդ մարդն եկել է, վերցրել է, սպասելի է, չէ՞ որ մենք որ որևէ մեկից նամակ ենք ստանում, օրենքով կա ողջամիտ ժամկետ։ Այո, հիմա մենք չենք ասած այդ ողջամիտ ժամկետը ո՞նց եմ գալու։ Չէ, ողջամիտ ժամկետը ընդունված է մեկ ամիս ամենաշատ։ Դրա համար ես կուզեի, որ մենք այլ մթնոլորտում, մենք ժողովուրդն էլ կուզեր, գիտեք, որ բոլոր քաղաքական ուժերը այլ մթնոլորտում։ Այդ ժողովրդի մասին չեմ կարող ասել, ժողովրդի իրուզելը ցույց է տալիս վերջին պահին, երբ աջակցում է։ Մինչև այդ դու դեռ չես ժողովրդի ինչ կուզի։ Դե կուզենա, իհարկե կուզենա, որ նայում ենք տրամադրությունն ու տրամադրվածությունը այդպես է։ Ուրեմն տեսեք, ես ինձնից կախվածը անում եմ, ունեմ մեծ աջակցություն մեր կազմակերպության մեջ, կողքի ուժերից տեսնում եմ, որ այնտեղ էլ հասկանում են գաղափարը, եւ ուզում եմ, որ դա ու ամեն հարցի մասին չի խոսքը, սահմանադրության հարցում մենք մասնագիտացած ենք, առաջարկը ներկայացնում ես, տեսնում ես, որ արձագանքը պիտի համարժեք լինի քո վերաբերմունքին, երբ որ չկա, սկսում ես մտածել, ու մեկ էլ են կողքից, երբ որ մեկնացում է, օրինակի համար, դաշնակցությունն ես ինչ բան է արել, ինչի՞ չեք, ասում ես, դաշնակցությունից ես ոչ մի գրություն չունեմ, թող լինի գրություն, մենք էլ մեր արձագանքը հիմա դուք նշեցիք ԱԺԲ-ին, հիմա ես ասեմ, թող լինի գրություն։ Ժիրայր Սեֆիլյանը բազմիցս հնչեցրել է, որ պատրաստ են ցանկացած քաղաքական ուժի հետ համագործակցության, եթե ոչ ամբողջությամբ, որոշակի կետերով։ Հետո չէ, դուք ասում եք, թող հնչեցնեն, թող ասեն։ Դուք ձեր քաղաքական ուժ համարում եք որոշակի, որոշակի, դուք այդ հարցը պետք է չտայեք ձեզ, ձեզ չսազեց, ուրեմն տեսեք, որոշակի կետերով համագործակցել նշանակում է համագործակցել։ Եթե ոչ ամբողջությամբ, որոշակի կետերի շուրջ։ Հիմա որոշակի ամենակարևոր հարցի շուրջ, երկիրը կոռուպցիայի մեջ խեղդված է, Հայաստանը իրավական պետություն չէ։ Դատախազությունը գործին ընթացք է տվել, եկեք միասին, ոչ թե մենք 10 գրանցված կազմակերպություններով, այլ միասին, ինչքան ուժ կա, ով որ այդ գործին ընթացք տանք։ Թող ասեմ, ոչ, սխալեք, թող ասեն, այո, բայց չի արել ԱԺԲ-ն այդ բանը։ Երբ եք տվել, որ չի արել։ Դեկտեմբերին։ Դեկտեմբերին։ Հա դե միամիտ չի լրացել, հələ։ Անցած օրը հանդիպեցի Արթուր Դավթյան, շատ հավանեցի, անկեղծ եմ ասում, մարդկայինորեն եւ այնպես գործնական։ Ասում եմ, քո միջոցով են ինձից խնդրել փոխանցել, ինչ եղավ։ Ու չգիտեմ, ցինուն չի, այդքան բան ասեմ, շատ չընթարցակվենք եթերում։ Եթե համագործակցության բառն արտաբերում ես, պիտի պատրաստ լինել ժամանակին
արձագանքել ստացված առաջարկներին, այլապես առաջ չեն գնա։ Ճիշտ է, ստացված առաջարկներին պետք է արձագանքել։ Ինչպես մենք ենք արձագանքում, օրինակ, առաջարկ լսում ենք, արձագանքում ենք անմիջապես, մեկ շաբաթվա մեջ ամենաուշը, ում կողմից ուզում է դա լինի։ Կամ այո, կամ ոչ։ Ոչ սիրահար չենք, որովհետև ոչի մեջ չտարը կա, չտարը չեմ սիրում։ Չար բարի հետ է կապված, էլի։ Աշխատում ենք տեսնել ինչն է հնարավոր միասին անել, որովհետև պետությունը դա բոլորիս հավաքականությունն է եւ կուսակցությունները ստեղծված են նրա համար, որպեսզի ցակուցրիվ մարդիկ համախմբեն այդ կուսակցությունների մեջ եւ մարդկանց համագործակցությունը հեշտանա։ Անիրազեկներն ասում են, որ կուսակցությունները ազգը պարակտում են, ուղղակի անիրազեկ են, չգիտեն, որ կուսակցությունը կամ մենք քաղաքականությամբ չենք զբաղվում։ Հա, այդ իմացությունը։ Կուսակցականությունը խառնում են քաղաքականության հետ։ Իրենք չգիտեն, քաղաքականությունը նշանակում է պետութենականություն։ Պետութենականությունը ինչպես կարող ես դու քո պետության գործերով չզբաղվել, չէ՞ որ քո պետությունն է քո պաշտպանը, քո հովանավորը, քո աջակիցը, քեզ ասպարես տրամադրողը։ Դա թշնամիների պարտադրած մտածելակերպն է, որը մենք կարծում եմ կհաղթահարենք։ Գիտեք, ես այն փուլն անցել եմ, որ ժամանակին ինձ համար շատ բնական էր, որ ով որ ուզում է ծառայել հայրենիքին, պիտի գա այն։ Այդ փուլը մենք ինքներս ենք արագացրել, որ ճանապարհը բացի բոլորը դառնան բազմա։ Բայց հիմա, երբ մենք գաղափարներ ենք ներկայացնում, օրինակ բացարձակ ժողովրդավարության գաղափարը, որևէ ազգ ունենա այդ գաղափարը եւ դա չօգտագործի, մանավանդ Եվրոպա մեծ ուժերը, որտեղ Եվրոպա դու պիտի գնաս կայացած որպես եվրոպական արժեհամակարգին ներդաշնակ համապատասխանող ուժ, իսկ մեր այդ առաջարկը միայն ինքնանպատակ սահմանադրություն չի, դա նաեւ անվտանգային հարց է, դա նաեւ մեր արժեհամակարգային կողմնորոշման հարց է։ Դրա համար ես կուզեի, որ բոլոր նրանք, ովքեր որ խոսում են արևմուտքի մասին, օրինակ Տիգրան Խզմալյանն էլ ասել է, որ 100%-ով համաձայն է մեր այդ նախաձեռնությանը, դուք որ արձանում եք ինչ ուժեր կան, ես բոլորին անուն չտվեցի, ինքը ուղղակիորեն ասել է, սահմանադրության հետ կապված որևէ հարց, այ իմ ինչ ասի, մենք կողքին կանգնած ենք, որտեղ իրենք գիտեն հիմնական սկզբունքը, մենք գտել ենք մի համակարգ, որտեղ քաղաքացիները միշտ իրար հավասար են օրենքի առաջ, այստեղ մի կարևոր բան կա, մարդիկ կարող են ասել, այդ ինչ է նշանակում իրավ հավասարություն, հասարակ կեր բացադրեմ, մենք այսօր ունենք ընտրական օրենսգիրք, որով ընտրություններին մասնակցած քաղաքացիների մի մասը ընտրություններից հետո համարվում է խաղից դուրս, ստորադաս վիճակում, քաղաքացիները ոչ թե կուսակցությունները, որոնք ձայն են ստանում, այլ այդ կուսակցությունների միջոցով, նույնիսկ պարլամենտում ես հայտնվում, բայց ասում եք, քանի որ դուք ի՞նչ ձայն եք ստացել, իսկ մեր համակարգի դեպքում դուք ստանաս 100,000 ձայն, թե 1 միլիոն ձայն, քաղաքացին դրանից չի տուժում, ինքը գիտի, որ ինքը իրավ հավասար է։ Քանի որ մեր ժամանակը սպառվում է, շատ արագ 1-2 հարց էլ, պարոն Արիկյան, ես համաձայն եմ, դուք դիցուք ներկայացնում եք օրինագծերի օրինագիծը, ոչինչ չկա փոխելու եւ այլն, ինչպես եք կարծում։ Ես այդ կարծիքի չեմ միանգամից ասեմ, կարող է ինչ որ բաներ փոխվել, շփվել, բայց սկզբունքն է կարևոր, որ ես համաձայն եմ, ես կարդացել եմ, ամբողջությամբ կողմ եմ, ինչպես եք կարծում, գաղութում, տոտալիտար համակարգում որևէ սահմանադրություն, այդ կարգի սահմանադրություն, որ դուք նշում եք, բացարձակ դեմոկրատական ժողովրդավարական սահմանադրություն, կընդունվի թե ոչ, որևէ քվեարկություն կլինի թե ոչ։ Ուրեմն ձեզ ուրախացնեմ, երբ քո նույնիսկ հակառակորդը սկսում է մի գործ, որը ուղղակիորեն առնչվում է այդ գաղափարի հետ, Սերժ Սարգսյանը սկսեց սահմանադրական բարեփոխումներ, եւ այդ փաստաթղթերում ինքը գրեց, պետք է արվի թափանցիկ, պետք է բոլոր առաջարկները լսվեն, եւ չլսեցին ձեր առաջարկը։ Հենց դրան եմ գալիս, մենք ներ վախեցան, ավելի ճիշտ իրենք քննարկեցին, տեսան որ տոտալիտար համակարգը երբեք չի քննարկվի։ Ես ձեր հարցը լավ հասկացել եմ, իրենք տեսան որ սա եթե քննարկեն, կորացենք, եւ ասենք դա լուրջ հաղթաթուղթ էր։ Այդ ժամանակ ես դիմեցի այն ժամանակվա այն օրերի քաղաքական ուժերին, որ եկեք միասին, որովհետեւ սա միայն ինձ, ոչ թե միայն ինձ պետք, այլ բոլորիդ է պետք, վախվորածություն դրսևորեցին, որովհետև մեկ ավելի մոտ է նախագահականին, որովհետև եւ ընտրովի վարչապետ կա, եւ ընտրովի ազգային ժողով, եւ ընտրովի դատավորներ, նրանք ասին, բայց մենք տասնամյակներ հիմարաբար կամ խոհեմաբար ասել ենք խորհրդարանական համակարգ, Սերժենս շահարկում էր դա, մի մասը դրա պատճառով չեկավ, մյուսները չգիտեմ, ամեն դեպքում քայլեր արվեցին, հետո էլ
միասնաբար էլ հանդես եկանք, բայց արդեն հետին թվով։ Հիմա ձեր հարցի պատասխանը։ Երբ 1973 թվականին, 51 տարի առաջ, ձեր հայրերը որոշում էին, չես ձեր հարցի պատասխանը շատ ուղղակի, անկախություն հանրաքվեի ճանապարհով, ինչ եք կարծում, դա պիտի լիներ Հայաստանի անկախանալուց հետո, հանրաքվեն, պիտի լիներ, ոչ, մենք այդ սովետական բռնապետության պայմաններում նախատեսում էինք, ստիպել սովետին, որովհետև հաշվես առնում շատ հանգամանքներ։ Սովետական համակարգում Հայաստան պետություն գոյություն չուներ։ Հա, բայց դուք հարցը։ Հիմա մենք դուք ինձ ուրիշ բան եք արտասանում։ Դուք ասում եք հավատում։ Դե յուրը ունենք Հայաստան պետություն։ Ճիշտ եք ասում։ Դուք ասում եք հնարավոր համարում են բռնապետության պայմաններում այդ հանրաքվեն։ Ես էլ ձեզ ասում եմ, սովետական միության պայմաններում մենք դա նախատեսեցինք։ Համարում եք ազնիվ, արդար ընտրություններ տոտալիտար համակարգում։ Վերջապես սահմանադրությունն էլ ընդունվում է ազնիվ, արդար քվեարկությամբ։ Հարցը մի քիչ վերախմբագրեցիք, ես դեմ չեմ։ Ընդհանրապես էի ասում, հնարավոր է թե հնարավոր չի։ Ես ասում եմ հնարավոր չի Հայաստանում, Հայաստանում գործող այս համակարգով տոտալիտար, գաղութային տոտալիտար համակարգով, ես լավ հիշում եմ, ու ճիշտ եք ասում։ Թվում է թե գաղութում շատ բաներ հնարավոր չեն։ Բայց երբ դու բարձրացնում ես մի հարց, որը վերաբերում է քաղաքացուն, եւ այդ գաղութը ուզում է աշխարհին ներկայանալ որպես ինչ որ մարդանման երևույթ, ինչը սովետներ ուզում աներ, Սովետը այն ժամանակ փորձում էր աշխարհին ներկայանալ, որ տեսեք, մենք փոխվել ենք Ստալինյան ժամանակները, չի, Գորբաչովն եկավ, ավելի առաջ գնաց, երկաթյա վարակույրը բացեցինք դարձին, եւ ես դրա հիման վրա, որ Գորբաչովը մի քիչ ավելի առաջ գնաց, այն ժամանակ խորապես ուսումնարուս սերում է սովետական իրավագիտությունը, Գորբաչովին մերկացրի, որ դու դեմոկրատ չես, եթե դեմոկրատ լինեիր, օրենք կունենայիր հանրաքվեի մասին։ Այսինքն մենք 73 թվականին խոսում էինք հանրաքվեի մասին, միջոցառման մասին, իմանալով, որ օրենք չկա դեռևս Սովետում։ Օրենքը Սովետը ընդունեց 89 թվին, 88 թվականի մեր ճնշումների արդյունքում։ Գորբաչովը որտեղ տեսավ, որ փակուղային վիճակ է, դրսից կոմունիստներն էին անգամ իրենց ճնշում։ Իտալիայի քաղաքապետարանը կոմունիստական էր, ինձ ու մեր այդ դեմոկրատական համակարգիչ կենտրոնին հրավիրեցին Փարիզ, պատկերացրեք, անգամ կոմունիստներ ուզում էին ցույց տալ, որ մենք այդ տեսակ կոմունիստ չենք, ինչպես Ռուսաստանում է, մենք ուրիշ ենք։ Ուրեմն ձեր ասածը, եթե մենք կարողացանք Նիկոլին ստիպել մի քիչ ուշացումով 2 տարի հետո, որ ինքը արտաբերի, մենք սահմանադրական բարեփոխումներ ենք կատարում։ Հետագայում մենք մեղավոր ենք բոլորս, որ այդ նրա սկսածը, մեր ճնշման տակ սկսած սահմանադրական բարեփոխումը ինքը այսպես պղծեց, ու մենք իրեն չկարողացանք կարգի հրավիրել։ Հիմա այսօրվա մեր քայլը հենց դրան է վերաբերում։ Այո, Պուտինը դեմ է, որ իր ենթակայության տարածքներից մեկում ինչ որ դեմոկրատական քայլ արվի։ Բնական է, Ալիևը դեմ է, բայց մենք նրանցով չպետք է առաջնորդվենք, եթե մենք համախմբում ենք ազգովի բարձր արեկցիների շուրջ։ Դու կարծում ես, դուք շատ հաճախ ընդունված է ասել, որ անհատը պետք որ անհատի շուրջ ամենը։ Չէ, ես, բայց այստեղ դեպքում այդ գաղափարը հենց մեր ժողովներից երևի շատ բար։ Այս դեպքում գաղափարն է, հասկանում եք։ Մենք գաղափարն ենք բարձրացրել, եւ այդ գաղափարը վերաբերում է ոչ թե ինձ ու ձեզ, այլ վերաբերում է քաղաքացիների իրավունքներին։ Դրա համար մենք այդ միասին լինենք, մարդիկ որ շատ շատ հաճախ չեն հասկանում ինչ ինչոց է, բայց ասում են, գիտես ինչ կա, եթե այս երկուսը միավորվել են, այնտեղ էլ 10-ն են միավորվել, նրանք երևի ուսումնասիրել են, արի հավատամ իրենց, այդ գործոնն էլ կա, ու այդ հաշվառարով մենք առաջ գնանք։ Միավորվելու մասին, պարոն Հայրիկյան, մենք, ես էլ եմ կողմ, որ միավորվենք։ Ես դրա համար ստեղծել եմ ազգային ինքնորոշում, միավորում, որը ճգնաժամային իրավիճակում պետք է միավորի բոլորին։ Հիմա էլ պետք է ստեղծվի պետության փրկության միավորում, ըստիս։ Դե գիտեք, ազգային մասնակցեմ բոլոր քաղաքական ուժերը։ Ես ասեմ, ազգային նշանակում է պետական։ Միավորված ազգերի կազմակերպություն։ Հիմա ազգային ինքնորոշումը ես ստեղծել էի ժամանակին, երբ Հայաստանը պետություն չուներ, որտեղ միավորվեցին տասնյակ հազարավոր մարդիկ ու կարողացան օգնել իրար, որ առաջ գնանք։ Հիմա եթե միավորվել պետք է, ես դռներս բաց են, եկեք իմ դռները, իմ ղեկավարած կազմակերպության դռները բաց են, թող բոլորը գան, միավորվենք ժամանակավորապես, միավորվենք, չէ, չմիավորվեն, չմիավորվենք, այո, միասին, բոլորը միասին իրար միավորվեն։ Որևէ հայ մարդ, օրինակ լավ ֆուտբոլիստը, մտածում է, ֆուտբոլային ավանդույթներ է ունեցել Հայաստան, գնամ այդ ֆուտբոլային ավանդույթները խորացնեմ։ Բանաստեղծը մտածում է այդ ոլորտի մասին, գրականագետ, ամեն մեկը մտածում է, ինձից առաջ ինչ որ արված է, գնամ դա զարգացնեմ։ Հիմա մեր ժողովուրդը իմ նման, ինչ ասեմ,
իմ նման անշնորհքի, անշնորհք բառը չէ, ուրիշ իմաստով եմ օգտագործում, վերջի իմ նմանի շնորհքովի պատմություն ունեցողի լիդերի, ասենք մենք պիտի դրան հանգիստ նայենք, եթե ես երբևէ ասեի, ես լավ վարչապետ կլինեմ, ես ձեզ միաժամանակ խորհուրդ կտայի, գիտեք զգուշ եղեք, այս իշխանությունից խոսում ենք, այնքան լավ չի, բայց երբ ես ասում եմ, դու ուզում եմ, որ դու լինես երկրի տերը, եւ դու որոշես ով կլինի վարչապետը, խանգարող հանգամանք չունես, այնպես որ ժամանակին պատահական չի, որ չենք կոչել ազգային միացյալ կուսակցությունը փոխեցինք, տեսեք կուսակցություններ, չէ՞, մենք գրագիտացանք ավելի, միավորում, հիմա միավորումը նրա համար է, որ միավորի, կուզեն մարդիկ միավորվել, այլ կերպ կար, այլ բան կառաջարկեն, մենք ասենք սիրով, որովհետև մեր անհատության մեջ մեզ պարտավորեցնումը, գիտեք անհատության մեջ ինչ կա ԱԻՄ-ի, ԱԻՄ-ը պարտավոր է համագործակցել բոլոր նրանց հետ, ովքեր պայքարում են մարդու իրավունքների համար և ազգի իրավունքների համար, ժողովրդավարության համար, ազգի իրավունքների համար, այնպես որ մեր մոտ այդ խնդիրը չկա, բայց եթե մարդիկ ամեն մեկը ուզում է իշխանության գալ, Հայաստանի դաշտին ամբողջությամբ վերաբերում, մեր գործը դժվարանում է, իսկ արժեքներ ներկայացնել ազգային, տեսեք, մենք դասական ուղղությունը ժողովրդի մեջ էլ դա ներկայացվում է ձեր նշած գործակալիքների կողմից, աթոռակռիվը, իհարկե, մի գնացեք, աթոռակռիվը, իսկ երբ դու ասում ես աթոռակռիվը, թեկուզ աթոռակռիվ, հետո կլինի, բայց համակարգը ստեղծենք, կարծում եմ մարդիկ շատ արագ կհասկանան, կրկնում եմ, մեր, իմ և ձեր դժբախտությունն է, որ այն թվերի նման չունենք մի կազմակերպություն, որը ապացուցելով գալիս է, որ ինքը ճիշտ է, 13 թվականին ինչի վրա կրակեցին, դե մարդիկ հանկարծ հիշեցին, որ այս կազմակերպությունը ժամանակին ինչ որ ասել է, եղել է, ինչի որ մեզ կոչ արել գնանք, հիմա էլ էլի, հիմա էլ տենց կազմակերպություններ կան, ինչ ասում են լինում, չէ, լավ իմաստով, վատ իմաստով, չէ, մի փորձեք նսեմ ասել, հայ իրականության մեջ մի կազմակերպություն է եղել, որ ստրատեգիական ծրագիր է մշակել ազգի համար, ու ազգը հետո դա ընդունել է, չեմ նսեմացնում, պարոն Նարեկ, ինչպես, չեմ նսեմացնում, հաստատ չեմ նսեմացնում, այդպիսի մտադրություն չունեմ էլ ընդհանրապես, բայց հումոր ամենաուժեղ բանն է, չէ, նակաուտանելու ձևերից մեկն է, չէ, ես ուրախ եմ, որ դուք այդ մտահոգությամբ ապրում եք, և մենք միասին պիտի ամեն ինչ անենք, որ առավելագույնը դրական է, առավելագույնը ներդրվի մեր կյանքում, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար, ես եմ շնորհակալ, հաճելի էր, շատ ուրախ ենք ձեզ հյուր ընդունել, հուսով եմ կշարունակվի մեր համագործակցությունը, մեծ սիրով, միասին փորձենք ինչ որ ձևով, ինչ որ բան անել պետությունը, երկիրը, ազգը միավորվելու և այս վիճակից դուրս գալու համար, պարոն Հարիկյան։ Միշտ պատրաստ։ Ցտեսություն։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։